Իլհամ Ալիևը հրապարակա բողոքեց, որ փակ դռների ետևում իրեն ստիպում են ճանաչել Արցախի անկախությունը։ Եվ այդ ժամանակ, այսպես կոչված նույն միջազգային հանրությունը Ալիևի հետ աշխատում էր եւ ըստ էության Ալիևի բողոքը միջազգային հանրությունից էր։ Այսինքն այդ ինչպես եղավ, որ 2017 թվականին միջազգային հանրությունը պատրաստ էր Ալիևին սիպել ճանաչելու Արցախի անկախությունը, և հիմա հանկարծ նրանք որոշել են, որ պետք է մենք նշաձողի չեցնենք։ Ուրեմն Նիկոլ Փաշինյանը վատ ղեկավար է, որ մեզ ստիպում է նշաձողի չեցնել։ Դե ուրեմն Նիկոլ Փաշինյանը պարտավոր էր 2017 թվականի այդ հայտարարության առնվազն խորքերին տիրապետել և գնալ այդ ճանապարհով ու ստիպել Ալիևին ճանաչել Արցախի անկախությունը, այլ ոչ թե այսօր գալ ու Արցախից հրաժարվել։ Սա ամենաանթույլատրելի և աններելի բանն է։ Նիկոլ Փաշինյանը իր վերջին ելույթում ասում էր, որ նա եկել է, նորից կրկնեց այն միտքը, որ եկել է և զրահական կետից սկսել է բանակցել, որովհետև մինչև իր գալը բանակցային գործընթացը պարզապես խարխլված և ցակուցրիվ է եղել։ Եվ մի արտահայտություն արեց, ասես դե որ բանակցողիկ բանակցեիք։ Ես ուզում եմ հերթական անգամ չհավատալ, որտեղ Նիկոլ Փաշինյանը շատ է սխափել։ Նա իր նախընտրական ծրագրում քաղաքացիական պայմանագրի գրել է անջատում հանուն պետության։ Արցախի ապագան պատկերացնում է այդպես։ Հիմա ասում է, ой, միջազգային հանրությունը մեզանից նշաձողի իջեցում է պահանջում, ինքը պատրաստ է դա անել։ Այսինքն նա խափել է նաև իր ընտրողներին, որ Արցախի հարցում ինքը անջատում հանուն փրկության գաղափարին է կողմնակից։ Իսկ վերաբերում է բանակցություններին զրոյական կետից, մենք տեսանք այդ իր կողմից նշված խարխլված բանակցությունները, որոնք ինքը սկսեց զրոյական կետից, մեզ ինչի բերեցին։ Ավելավեր մենք ունենայինք խարխլված բանակցություններ, բայց ունենայինք կայուն բանակ և Արցախը ամբողջությամբ ու Հայաստանի Հանրապետությունը անվտանգ, քան թե ունենանք զրոյական կետից սկսված բանակցություններ, որոնք տապալեցին մեր երկիրը, Արցախի 75%-ը կորցրեցինք և Հայաստանի անվտանգությունը էապես վտանգված է այս պահին։